Ես լսել էի, որ կան դժբախ, դժգույն քաղաքներ, կան սարեր, որոնք ձյունով ծածկված են եւ մեզ պետք չեն, լճեր, որոնց համար պետք չէ պայքարել, բայց առաջի անգամ լսեցի, որ կան միջգյուղային ճանապարհներ, գյուղամիջյան ճանապարհներ, որտեղ որ չկան ռեստորաններ եւ հյուրատներ եւ այդ տարածքները հարցականի տակ են։ Այս մի փոքր ռեպլիկ։ Ինչ վերաբերվում է այն խոսակցություններին, որը որ վերջին շրջանում շրջանառվում է Տավուշի հետ կապված, ես այստեղ կարող եմ բազմաթիվ փաստեր բերել, որ այդ հողերը մեր պատմական հայրենիքի անբաժանելի մասն են։ Այդտեղ վեր են խոյանում 8-րդ դարի եկեղեցի, բերդեր, ամրոցներ, շիրմաքարեր, այդտեղ ամեն մի քարու թուփ հիշեցնում է հայկականություն եւ այդ ամեն ինչը հարցականի տակ դնել ազգային ժողովի ամբյունից, լավ, լուրջ եք, ես ինչ եք անում։ Այդ տարածքներում ապրող մարդիկ մտածում են, որ առաջնագիծը կազմակերպվելու դեպքում, երբ թշնամին հայտնվի գյուղը, դուք էլ գիտեք, հանդիպման ժամանակ ասել են, որ թշնամին հայտնվելու է հենց այդտեղ տներ կան, այդ տան մոտը, ճանապարհ անցնելու է Ադրբեջանի վերահսկողության տակ, դուք այդ մարդկանց ասում եք Ադրբեջանի հետ համատեղ այդ ճանապարհների անվտանգությունը կապահովենք։ Լուրջ եք ասում։ Յաշմա ու կոմանդո ջոկատները պիտի ապահովեն այդ ճանապարհների անվտանգությունը։ Այս ու հասանք, որտեղ հասանք մենք։ Ինչ է կատարվում։ Լորու մարզը սարքում եք սահմանամերձ մարզ, գազամուղը տալիս ենք Ադրբեջանի վերահսկողության տակ, որ փական դնի, երբ պետք է գազամուղը փակի, Արցախի օրն ընկնենք, հիմա էլ ասում ենք, մենք ինքնիշան տարածքի զիջում չեն կարել։ Իսկ 300 քառակուսի կիլոմետր, որ ադրբեջանցի նստած է հիմա Ջերմուկի մատուցներում, այդ ադրբեջանցիները չեն նստած, այդ որ պահանջներն են իրանք բավարարել, որ մի ձեր ասած պահանջներն են բավարարել 31 բնակավայրերի հանձման, վերջացնում եմ, 31 բնակավայրը մեզ հանձնել են, ադրբեջանցիները հանձնել են 31 բնակավայրերը, ձեր կողքը նստած փողվարչապետի գրասենյակից ասել են, որ մերժել են ադրբեջանցիները։ Հարց ու՞մ էր ուղված։ Շատ լավ, մինչև վարչապետը կմոտենա ամբիոնին, պարոն Դանիելյան, երկրորդ մեջ երկրորդ անգամ ուզում ուղղել ձեզ աշխարհագրորեն, 8-րդ դարի եկեղեցի ասելով, եթե նկատի ունեք Սուրբ Աստվածածին, այն Հայաստանի ինքնիշխան տարածքում է գտնվում եւ այն անհնար է հանձնել։ Երկրորդ ուղումն է, Լոռու մարզը չի կարող դառնալ սահմանամերձ, որովհետեւ Ադրբեջանի սահմանակցում է Տավուշի մարզը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Պարոն Դանիելյան, եթե Շուշին ձեր տրամաբանությամբ եւ ձեր տեսակետից, ինչպես դուք եք փորձում ասել, դժգույն քաղաք չլիներ, ձեր քաղաքական ուժի գլուխը եւ նրանից կախված մյուս օրգանները Golden Palace հյուրանոցը մոնումենտում չէին կառուցի։ Բա կտանեիք ընդ կառուցեիք։ Պտանեիք ընդ կառուցեիք։ Բանում չառնեիք, բանի Հունաստանում կղզի կղզի չառնեիք, գնայիք մի հյուրանոց էլ կառուցեիք ոսկեպարում, երկու հատ էլ Կիրանցում կառուցեիք, այդ ճանապարհները երկայնքով սարքեիք ձեր ավտոսալոնները։ Այսինքն ես ինչի մասին եք եկել բան անում, հո գոռալով չի։ Խնդիրը տան մասին չի, խնդիրը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մասին է։ Լսեք, ես շատ կոնկրետ բան եմ ասում։ Այն, ինչ որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում է, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում է։ Ես կներեք, պատմական Հայաստանի վարչապետը չեմ։ Ես Հայաստանի Հանրապետության այսօրվա վարչապետն եմ։ Հիմա ուզեք կներեք, դուք եթե պատմական Հայաստանի բանն եք, պատգամավոր եք, առաջարկում եմ ձեր աշխատասենյակը տեղափոխել պատմական Հայաստան, եթե սա պատմական Հայաստան չի։ Լռություն, պարոն Մանուկյան, մի ընդհատեք։ Լսեք, կարծում եմ, այդ ձեր քաղաքական ուժը ունի բավարար ֆինանսական ներուժ։ Գնացեք
հյուրատուն կառուցեք, գնացեք հյուրանոց կառուցեք, Պարոն Մանուկյան, լրեք, գնացեք հյուրանոց կառուցեք, Պարոն Մանուկյան, ես ձեզ նախազգուշացում եմ հայտարարում, շարունակեք, պարոն վարչապետ, նկատի ունեմ, հիմա ձեր հարցը տենց շատ բան էր, ավելի շատ էմոցիոնալ էր, ինչը կանխորոշումա պատասխանը, ես առաջարկում եմ, լուրջ հարց ենք քննարկում, եկեք բովանդակային քննարկեն, որովհետև մենք լավ հասկանանք, դուք ինչ եք հարցնում, լսեք, ճանապարհը, մենք չենք խոսում ճանապարհի կառուցման մասին, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության սահմանը դելիմիտացնելու մասին, լսեք, ճանապարհը կառուցվող բանը, ճանապարհը այն ժամանակ, պարոն Ղալումյանը նշեց, որ այս թեմաները չկան, ճանապարհի ձևը ասեց, 6 անգամ փոխվել է, դուք էլ գիտեք, որ 6 անգամ ասեք, չգիտեմ, քանի անգամ, 4 անգամ փոխվել է ճանապարհը, բայց ժամանակ է մեր իշխանություն չկար, ինչի՞ է փոխվել, ինչի՞ է փոխվել, ծրագիրը իրականացվել է ձեր քաղաքական ուժի գլխի իշխանավորության տարիներին, լիսի հիմնադրամով, բայց ինչի՞ է փոխվել, Հարձագանք։ Այդ տարիների բազմաթիվ ճանապարհներ է կառուցվել անվտանգային տեսանկյունից ելնելով, շրջանցիկ ճանապարհներ է կառուցվել անվտանգություն ապահովելու համար, այդ ճանապարհները եւ բազմաթիվ այլ ճանապարհներ, դուք, մենք բոլորս օգտագործել ենք այդ ճանապարհը, եւ պետք չի թե հեգնական տոնով դրա մասին խոսել։ Ինչ վերաբերվում է իմ հարցերին, իմ հարցերը շատ կոնկրետ եւ հստակ են։ Ադրբեջանը օկուպացրել է 300 քառակուսի կիլոմետր տարածք, հետ չի կանգնել այդ տարածքներից, Ադրբեջանը միակողմանի զիջումներ է պատրաստում կորզել Հայաստանից, ամբողջ պաշտպանական գիծը պատրաստում է վերցնել իր վերահսկողության տակ, գալ գյուղի մատուցները, ճանապարհի, դուք էլ գիտեք, այդ ճանապարհի եզրի արդեն կանգնելու է ճանապարհների վրա միշտ պետական, եւ կոնկրետ իմ հարցը այն է, այդ իրավիճակում նաեւ դուք եք նշել, որ դա չի աշխավորում այն, որ դրանից հետո պատերազմ չի լինելու, սրա տրամաբանությունն եմ ուզում հասկանալ։ Պարոն Դանիելյան, երբ որ ձեր քաղաքական ուժի գլխի տղան ասեց, հարց տվեց, ես դրություն, հանգստացի արեցի, որ ես դրություն, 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 հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, լրեք, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հասկանամ մեր ընդդիմությունը կամ կոնկրետ անձը գլուխ բարեցված զգաց, թե տղա բարեցված զգաց, եթե գլխի տղան չի, թող հայտարարի, որ գլխի տղան չի, ի՞նչն է պրոբլեմը, լսեք, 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 ես նախորդ անգամ էլ, մի րոպե, ես նախորդ անգամ էլ գլխի փոքրիկ տղային խորհուրդ տվեցի, ասի քեզ պահի պատշաճ, հակառակ դեպքում գիտեք թե ինչ անելու, դու էլ սուս մնա, ասում եմ, ես գլխի փոքրիկ տղային զգուշացրի, որ պատշաճ պահի քեզ, հակառակ դեպքում գիտես ինչա լինելու, հիմա հանդարտվեցինք, լրեք, հարգելի պարոն Դանիելյան, ձեր հարցինի պատասխան ասում է, որ ես իրականում ձեր հարցին պատասխանեցի, ասելով, եվ իմիջ այլոց, եթե հետևել եք,
Ձեր իրավունքն է հետևել կամ չհետևել, բայց մեր սիրելի ոսկեպարտիների հետ հանդիպման ընթացքում ես նույն ձեր տված հարցը ես բարձացրել եմ եւ ինքս էլ պատասխանել եմ։ Եվ իմիջալոց պարոն Ղալումյանի հարցին ի պատասխանացի, որ այնտեղ հնչած ոչ մի մտահոգություն չկար, որ ես ասեի ժողովուրդ, ես ինչ եք ասում, այդ տենց թեմա չկա, տենց խնդիր չկա, տենց պրոբլեմ չկա։ Այսինքն այնտեղ այդ նույն հարցը տալիս էին, ես էլ այդ նույն հարցը բարձացրել եմ։ Հիմա, եթե ձեզ հետաքրում է իմ բովանդակային պատասխանը, ես ասում եմ, որ եթե մենք գնում ենք շփման գծի տրամաբանությամբ, ձեր մտահոգությունները, մեր մտահոգությունները, մեր մտահոգությունները լիարժեք տեղին են։ Եթե մենք սահմանազատման արդյունքում, կամ ոչ թե եթե, սահմանազատման արդյունքում մենք ստանում ենք պետական սահման, այդտեղ պետք է տրամաբանորեն չլինի բանակ ընդհանրապես, պետք է լինեն սահմանապահներ, որոնք հսկեն սահմանը, դե սրանից էլ արդեն բխում է այս թեմայի և տրամաբանության շարունակությունը։ Ես էլ եմ ասում, ես չեմ ասում, որ այն ինչ որ դուք ասում եք, այդ մտահոգությունը գոյություն չունի։ Ես ասում եմ, ձեր բարձրաձայնած մտահոգությունը, կներեք, ձեզ թվում է, որ մենք քննարկում ենք այդ նույն հարցերը, մեզ չենք տալիս, չենք կարող չտալ, չենք կարող չտալ։ Եվ պատասխանը հետևյալն է, շփման գծի փոխարեն, դե լիմիտացիայի արդյունքում պետք է ունենալ պետական սահման, սրանից բխող բոլոր հետևանքներով և արդյունքներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչյան, ես ձեզ հիմա նախազգուշացում եմ հայտարարում, մյուս անգամ եթե ձեր նմանատիպ վարկը կրկնվի, ձեզ կհեռացնեմ դահլիճից, դա լավագույն դեպքում, վատագույն դեպքում չեմ հեռացնի դահլիճից և այլ կերպ կլուծենք այս խնդիրը։ Դուք նաև այսօր ականատես եղաք նրան, որ ընդհանրապես, երբ որ մարդ օգտագործում է մի լեքսիկոն, տրամաբանական է, որ պատրաստ լինի, որ կարող են ուրիշներին էլ ընդունելի համարել իր համար այդ լեքսիկոնը։ Հուսով եմ, այս խոսակցությանը չենք վերադառնա։